Հայտարարություն։ Ես, Մերի Տոմոյանս, մասնակցելու եմ կիրակի օրը Տեր Արամի պատարագին։ Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Եկել եմ հիշեցնեմ, որ դուք աշխարհի մասշտաբով առաջին պետականորեն քրիստոնեություն ընդունած ազգն եք։ Մի հատ հարց է ծագում. իսկ ինչպե՞ս եք դուք տեր կանգնում ձեր քրիստոնեության գաղափարին, այդ սրբո-սրբոցին, ինչպե՞ս եք վերաբերվում, ո՞նց եք տիրություն անում։ Ժողովրդի այս անտարբերությունը մենակ մի բան է ասում, որ մեր ժողովուրդը սիրում է կլիմոներ, պաթոսներ, բայց երբեք տիրություն չի անում, իր խոսքի տերը չի լինում։ Չկա մի հարսանիք, կնունք, ծնունդ, մի ուրախություն, որպեսզի բաժակ չբարձրացվի հայ զինվորի համար, որ զինվորի կենացը չխմվի։ Չկա նման ուրախության երևույթ։ Եվ այդ նույն զինվորի կենաց խմողները տարբեր հարթակներում ամենավերջին հայհոյանքներն են հասցնում այն մարդկանց, որոնք ծառայել են, որոնք բոլոր պատերազմներին են մասնակցել, որոնք ջահել են, առաջի պատերազմին չեն մասնակցել, բայց 44-օրյա, քառօրյա, բոլոր այդ հրեշի կատարած գործողությունների ժամանակ իրենց սահմանին կանգնած են եղել։ Ու ինչու են հայհոյում, որտեղ Նիկոլ են պաշտպանում։ Տարբեր հարթակներում նույն կերպ, եթե հանկարծ ինչ-որ մի մուսուլման ազգի ներկայացուցիչ, ինչ-որ մի անդաստիարակ կպնում է քրիստոնեությանը, դուք դուրս եք գալիս TikTok հարթակներում, ձեզ ճղրտում ու պատառոտում եք։ Դուք ամենավերջին հայհոյանքներով սենց խմբեր եք ստեղծում, հարձակվում եք։ Բայց ներկա դրությամբ ակնհայտ ձեր եկեղեցին պղծում են, իսկ դուք լռում եք։ Դուք սատարում եք պղծերին։ Այսինքն աբսուրդի ժանրից մրցույթում մենք առաջի տեղն ենք բռնում, չեմ կասկածում։ Ինքներս մեզ հակասելու մրցույթում եւս առաջի տեղն ենք բռնում։ Դու քեզ համարում ես առաջին քրիստոնյա ազգ։ Արդյոք դու Աստվածաշունչ բացած կաս քո կյանքում։ Շատ եմ կասկածում։ Ավելի շուտ վստահ եմ, 90%-ը, եթե ոչ 99, Աստվածաշունչ բացած չկա։ Ընդհանրապես գաղափար չունեն, ինչ է նշանակում կրոն, հավատ, սրբություններ։ Ինձ հարց են տալիս, արդյոք Մերի ջան, դու գնալու ես Տեր Արամի հերթական պատարագին։ Իհարկե, այո, ես գնալու եմ, որովհետև հետո ես իմ խղճի դեմ պատասխան եմ տալու, թե ինչու նման մարդու կողք ես չկանգնեցի, ինչու նրան մենակ թողեցի։ Ու ընդհանրապես կմասնակցեմ բոլոր այն տեր հայրերի պատարագներին, ովքեր կկանգնեն իմ եկեղեցու թիկունքին, այլ ոչ թե պղծերի։ Այնպես որ նորից նույն հարցն եմ բարձրաձայնում։ Հայ ժողովուրդ, երբ որ դու ասում ես, որ դու աշխարհի առաջին քրիստոնյա ազգն ես, պետականորեն քրիստոնյա ազգն ես, աշխարհի մակարդակով առաջին, ինչպե՞ս ես դու տեր կանգնում քո հավատքին, քո սրբություններին, ինչպե՞ս, միայն բառերով, ում ուզում ես խաբի։ Աստծուն չեք խաբի։ Հայտարարություն։ Ես, Մերի Տոմոյանս, մասնակցելու եմ կիրակի օրը Տեր Արամի պատարագին։ Ես իմ ազնիվ տեր հայրերին մենակ չեմ թողնի։ Ու պարտադիր չի, որ ես այս ամենի մասին ամեն օր մտնեմ եւ հայտարարեմ։ Ես, Մերի Տոմոյանս, մասնակցելու եմ, մինչեւ որ մեր այդ խորհուրդ կոչվածը նիստ կհրավիրի եւ այս հարցին լուծում կտա։ Ես պղծերին չեմ սատարելու, որովհետեւ ես պիղծ չեմ։ Ես գտնում եմ, որ պղծությունը սատարողը պիղծ է, ու նա նորմալ է համարում, որ իր ընտանիքի ներսում նույն բաները կատարվի։ Չասեմ ինչերը։